Hanun hor yevortvo yevokvui serpo amen. Parirüse zi sireli pokrik nerye badaniner. Hisus hayrigi ortnyal zavakner. İnçmes ek aysor. Huysovor ammen kital voğç, aroğç ye parça dramatrutya meçek. Vastayen vor geyşek. Te inçmes Hisusi kaç havadatsiyalneren boğos arakyalı. Arakelagan yerek jamportutuner gadarele yetk. Երբ այցելեց Եվրոպա, ըսկսավ ամենուրեք Քրիստոսի մասին վկայել, թե հրյաներուն, թե հեթանոսներուն, եւ դասնյակ հազարավոր մարդիկ թարցիկալով ընդունեցին Հիսուսը, Սուրբ Հոգի առաջնորդությամբ վերադարձավ Երուսաղեմ։ Երուսաղեմի մեջ շատ հրյաներ լսած էին, որ Պողոս մարդիկը քրիստոնյա դարձավ։ Եվ քանի որ դժբախտաբար չէին սիրել այդ մարդ անոնք Հիսուսը, անոր համար ուզեցին նաև հալածել Հիսուսի խոսքերը տարածող Պողոս Առաքյալը։ Եվ երբ Պողոս Առաքյալ ուխտի էր Երուսաղեմի մեջ, հանկարծ ամփոխը անոր վրա արձակեցավ և ուզեց ծեծելով սպանել այն պատճառաբանությամբ, թե Պողոս Առաքյալ Երուսաղեմի տաճարին թեմ կխոսի, սրբավայրին թեմ կխոսի, և նաև հեթանոս մարդիկ տաճար կմտցնեն, ինչ որ արգելված էր, բայց այդպիսի բաներ երբեք չեր արած Պողոս Առաքյալ։ Սուտ խոսքերս էին Պողոս Առաքյալի մասին։ Եվ երբ լուրը հասավ Ռոմեացի հազարապետին, անմիջապես եկավ, զինք ազատեց, դարավ զորանոց, ցերկերը ոտքերը գաբեց, և հարյուրապետին հրամայեց, որ ձեզելով հարցնեն, թե ով էր Պողոսը, Պողոսը ասավ, ես Ռոմեացի քաղաքացի եմ, վախցան, որովհետև իրավունք չունեին ոև մեկ Ռոմեացի քաղաքացի իմը ցերպակալել առանց իր խոսքերը լսելու, թե ով է, ինչ է։ Անոր համար հազարապետը որոշեց հաջորդ օրը հրավիրել հրյաներու ադյանը, ժողովը և նաև հրյաներու քահանայապետը, որպեսի Պողոս անոնց թիմաց բարձե, թե ինք ով է։ Ահա այսօր այդ մասին ձեզի պիտի պատմեմ։ Ուրեմն հաջորդ օրը, երբ հրյաներու քահանայապետը և ամբողջ ժողովը 70 հոգի հավաքվեցան, ինչպես որ Հիսուսի ժամանակ հավաքված էին, և այդ նույն ադյանը որոշեց Հիսուսը խաչել, նույնպես էլ այս ադյանը կանչեց Պողոսը իր դիմաց և ուզեց հարցակնել։ Եվ Պողոսը ասավ. Փառք Աստուծո ասավ. Իմ խիղճս հանգիստ է Աստուծո իր դիմաց, որովհետև ոև է սխալ բան չեմ արած։ Այդ ժամանակ քահանայապետին ծառաներեն մեկը քահանայապետին կողմ եկավ և Պողոսի փերդին ապտակ զարգավ։ Պողոս նեղացավ, ասավ, ինչու կզարնես, ճիշտ ինչպես որ ապտակած էին Հիսուսը։ Եվ Պողոս Առաքյալ, տեսնելով, որ այդ ժողովականներու մեջը մեկ մասը փարիսեցիներ էին, իսկ մյուսը սատուկեցիներ, ասոնք սիրելի փոքրիկներ և պատանիներ, խմբակներ էին հրյաներու մեջ, փարիսեցիները գհավատային հարության, գհավատային հրեշտակներու գոյության և հոգի անմահության, մինչդեր սատուգեցները ոչ հրեշտակներու գհավատային, ոչ հարության գհավատային, ոչ ալ հոգի անմահության գհավատային։ Պողոս Առաքյալ ճարբիգություն արավ և ասավ. Եղբայրներ ասավ. Ես փարիսեցի եմ, եւ փարիսեցի զավակ եմ, եւ ես այստեղ կգտնվիմ, ծերպակալված եմ, որովհետեւ հարության մասին է, որ կխոսիմ։ Եվ այդ ժամանակ ժողովականները, փարիսեցիները եւ սատուգեցները սկսան իրար ինալ, մորցան Պողոսը, եւ սկսան իրար մեղադրել, փարիսեցիներ ոտքի ելան եւ ասին, որ մենք այս մարդու վրա սխալ չենք տեսնել, հանցանք մը չունի այս մարդը։ Իսկ սատուգեցիները գսեին, ոչ, հանցավոր է։
եւ հազարապետը տեսնելով որ ժողովականը ժողովականները ոչ թե հարցը լուծեցին այլ իրենք իրարու միջև հարցերը սկսան ունենալ ամիջապես մարդ ղրգեց հայրապետը ղրգեց որպեսի այդ ժողովականերու մեջ են ազատե Բողոսը որպեսի գդոր գդոր չլար եւ զինք բարձրացուցին Զորանոց Այդ ժամանակ հաջորդ օրը քիշերը Հիսուս եկավ Բողոս Արաքյալին մոտ։ Եվ գիտեք ինչ ասավ։ Ասավ. Բողոս, քաչ եղիր։ Որովհետև ինչպես որ իմ մասիս վկայեցիր Երուսաղեմի մեջ, նույնպես իմ մասիս պիտի վկայես Հռոմի մեջ։ Հռոմ, կայսերական քաղաք, ուր որ կայսրը կապրեր, շատ հերու էր Երուսաղեմեն։ Բայց Հիսուս ասաց Բողոսին, որ իմ մասիս պիտի երտաս այդտեղ ալ վկայես։ Մինչ այդ 40 երիտասարդ հրյաներ ուխտ ըրին, երթում ըրին, որ պիտի չուդեն, պիտի չխմեն, պիտի բահվդին դեղմը եւ Բողոսը երբ տեսնեմ պիտի սպանեն։ Եվ կացին իրենց այս միտքը հայտնեցին ավակ կահանաներուն ժողովականներուն եւ ասին շատ կխնդրենք որ դուք վաղը մարդ ղրգեք հասարապետի մոտ եւ ասեք որ Բողոսը Թարսիալ Ադյանին թիմած ժողովականներուն թիմած բերե իբրև թե ավելի հարցեր ունիք հարցնելիք եւ մինչեւ այստեղ հասնելը մենք իր վրա կհարցագինք ու կսպանենք որովհետեւ երթու մրած ենք որ պիտի չուտենք պիտի չխմենք մինչեւ որ զանոն կսպանենք եւ այս խոսակցությունը լսեց Գիտեք ով պատանիմը եւ ով էր այդ պատանին Բողոս Արաքյալի քրոջը զավակը եւ ամիջապես այդ պատանին վազեց իր քերին մոտ Բողոս Սուրբ Բողոսի մոտ եւ ասա որ այդպես 40-ը ավելի երիտասարդ հրյաներ բահվդած են եւ գուզեն քեզ սպանել Բոստալ գանչեց իր մոտ 100-աբետներեն մեկը եւ ասա որ այս պատանին առ եւ դար 1000-աբետի մոտ որտեղ փամ ունի գսելիկ 100-աբետն առավ այս պատանին ու դարավ 1000-աբետին մոտ ռամանատարի մոտ եւ ասա որ Բոսը ղրգեց այս պատանի մոտդ եղեր քեզի փամ ունի սելիկ 1000-աբետն առավ այս պատանին մեկ կողմ քաշեցավ ինչ ունի սելիկ եւ այս պատանին պատմեց որ այսպես 40-ը ավելի երիտասարդներ հրյա Փակստոցներու մեջ բահվդած են եւ վաղը քեզ մե պիտի քան խնդրեն մարդիկ որ Ադյամփեր ժողովականներուն թիմած անե որովհետեւ ժողովականները ուրիշ հարցեր ան ունին հարցնելիք Բողոսին բայց իրականության մեջ պիտի սպանեն զինք Երբ այս լսեց հազարապետը պատանին ասավ Ո՞վ մեգուն չսես որ պատմած ես այս ինձի եւ Ցայն չհանես, ցայն զբդուն չհանես։ Եվ ինքնալ, հազարապետնալ, գիտեք ինչ արավ։ Հսկա փանակ մը պատրաստեց, որպեսի քիշերով Բոս Արաքյալը փախցնեն դեպի Կեսարիա։ 470 զինվոր պատրաստեց։ 200-ը քալող զինվորներ, 200-ը դեկով զինվորներ, նիզակով եւ 70-ը ծիով զինվորներ։ Եվ Բողոսն ան նստեցուցին քրաստի մը վրա, իշու վրա, եւ քիշերով զինք փախցուցին դեպի Կեսարիա, որովհետեւ հազարապետը ուզեց զինք ուղարկել Կարավարիչի մոտ, որ Անտոնիոս Ֆելիքս անունով Կարավարիչն էր եւ Կեսարիայի մեջ կապրեր։ Եվ նա մատնալ գրեց, որ այս մարդը ռոմեացի քաղաքացի է, Երբ հրյաները գուզեին զինքը սպանել, ես վրա հասա եւ ազատեցի զինք։ Բայց երբ որ հրյա Ադյանի թիմած հանեցի, որպեսի քիտնայի թե իրենց օրենքին թեմ ինչ կործած էր, այս մարդը ոյև մեկ մահացու մեղ կործած չէ, հանցավոր չէ, բայց կանի որ լսեցի որ Փակստոց լարած են իր թիմած եւ գուզեն զինք սպանել, անոր համար ուզեցի քովդ ուղարգել, որպես եթե հարց ունին հրյաները մոտդ կան։ Եվ իսկապես, քանելով
այդ 470 զինվորները դուրս հանեցին քաղաքեն Բողոսը եւ ապա սիրելիներ տարի զիավորները տարին Բողոսարակյալը թեպի Գեսարիա եւ Ֆելիքս Գարավարիչը երբ տեսա Բողոսը հարցուց որ ինչացի ես որտեղ ես երբ իմացա որ Գեսարիա Իլիկիա եներ այդ ժամանակ ասավ շատ բարի երբ որքան քեզ անպաստանողները այդ ժամանակ քեզ կնսեն Սիրելի փոքրիկներ եւ պատանիներ Գուզեմ մեկ տաս լավ իմանաք դուք փոքրիկը կգարցեք որ փամը չեք կդառնել տեսեք այդ պատանին գրծավ Բողոսին կյանքը փոխել դու գալ գրնակ ուրիշի կյանքը փոխել եթե Քրիստոսի ծառայեք հետեւաբար դու գալ հերոսներ եղեք երբ օրինակ տեսնեք մեկը որ պիտի խեղդվի չեք ասա դերզինք եւ որ վտանգա չեք զանգեր ոստիկանության գրնակ մարդոց կյանքը ազատել քաչ զինվորներ եղեք Հիսուսի եւ մի վախնակ ինչպես Հիսուս Բողոսի եկավ եւ ասավ քաչ եղեք նույնպես ալ Հիսուս ցեզի եւ ինձի գսե քաչ եղեք մի վախնակ եւ Հիսուսի սուրբ խոսքերը տարածեցեք Աստված ցեզ արադաբես ողորտնե այս պատմությունը պատմեցեք ձեր ընկերներուն հարազատներուն բարեկամներուն զարմիկ զարմուիներուն որբեսի Բողոսարակյալի կյանքի մասին սորվին եւ իրենք ալ քաչը լան ու ամեն ուրեք Հիսուսի սուրբ խոսքերը տարածեն Աստուծո օրդնանքի մեջ մնացեք սիրելի փոքրիկներ եւ պատաններ ի քաղցր դեսություն մինչեւ հաջորդ ուրբաթ լավ մնացեք ողջ մնացեք առողջ մնացեք